յուրաքանչյուրը կազմել է -20,100։ Իսկ կրճատվել է այս որոշակի կրճատումը արձանագրվել այո։ Դուք ունեք տվյալներ, քանի Հայաստանի Հանրապետության քաղաքացի է հրաժարվել քաղաքացիությունից։ Ունենանք հաջորդ տարվանից արդեն, մենք հիմա միգրացիոն ծառայության հետ է խնդիրներով ենք զբաղված, ուրեմն աշխատում ենք, արդեն հայտը կա, որ բնակչության ռեգիստրի տվյալներով հնարավոր լինի նաև այդպիսի տեղեկատվություն ստանալ։ Նույնիսկ տվյալները գիտեք ինչա, ձևավորում է բնակչության ռեգիստրը, որովհետև ուրեմն մարդիկ դիմում են քաղաքացիություն ստանալու անձնագրային բաժիններին և դիմում են քաղաքացիությունը հրաժարվելու վերաբերյալ։ Այո, բայց այդ տվյալները մինչև հիմա եղել են գրանցամատյաններում և այլն, այսինքն ամփոփելու գործառույթը եղել այնպես շատ բարձր ինքնին։ Հիմա խնդիրները այնպես են տարվում, որպես իրանք ավտոմատացված կարգով մցվեն համակարգիչներ և հնարավոր լինի դրանցից ամփոփ ցուցանիշներ ստանալ, ասենք 50-ական և տարեկան։ Լավ, իսկ այդ տվյալների հիման վրա նաև հնարավոր կլինի պարզել, հանուն որ երկրի քաղաքացիության են հրաժարվել Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունից, այսինքն կունենանք այդպեսի ինֆորմացիա։ Կարծում եմ, որ պիտի լինի, համենայն դեպս մեր նախնական ծրագրերով կա այդպիսի, հիմա մնում է, որ իմանանք թե բազայում ինչ հնարավորություններ կա, դրա մասը ասում եմ, մեր մոտ դեռևս հնարավորությունների փուլ է, որպեսզի այդ հնարավորությունը, ասենք այս տարվա առաջին կիսամյակում մենք արդեն հնարավորություն ունեցա միջազգային պաշտպանության կարիք ունեցող անձանց վերաբերյալ տեղեկատվություն հրապարակել 6-ամսվա կտրվածքով տարեկան կտրվածքով արդեն ավելի ամփոփ ցուցանիշներ ունենք։ Հաջորդ տարի նախատեսում ենք, որ կացության կարգավիճակի համար դիմած մարդկանց վերաբերյալ ևս տեղեկատվություն ունենակասել մարդիկ, ովքեր որ դիմել են, մեր երկրում կացություն ստանալու, և այն մարդիկ, ովքեր որ երևի արդեն